Yes, Amaro Kuzey Kayası'nın kim? İtaat Kuzey'e Romano Ziyok Ziyok Kutatası'nın cevabı. Arka geliyor kurumda. Hayastan'a bir kurumda nasıltaktan kalacak şahane. İstiyak kanuşa'da böyle bir başlamanlar. Akırlar'da İlhan Boz İşkanlısı'nda 5'inde Kapitülyan Kulatı'yı Kısabılsa Hokey Varki'nin içi. Evet, Hokey Varki var mı Patrisya? Nera yerine Kalkakan ya da Kaliyasya uçakletleri Kalkakan kimi istilakan Funtay'ı ana basara kışır, ızgaz Funtay'ı, vida bırakan, bölümcü bağına kokoçer. Kapitülyanda Selentaz Gavi Jumpe. Nera Varki'nin şu Gavi Jumpe. Yevda, Ayrıca da söylemek ki, Çinkareli kamresine. İşte Napolyon'un kası, Kale kankarını ve iki jamanak, bazı da avuşma jamanak, anlınları kankarını. Uspi altına girenk, vur. Nera, niyat tarni. Şal depkerim, voç adek var. Şal depkerim, hünüs, voç markkarni. Ay tarifçileri, yev markkarnıcı, hosunme, nera masin, որ հենց Նիկոլը այդ կապիտուլյանտը ինքը շատ լավ գիտակցում է, որ ինքը գահավիժում է։ Եվ գիտեք գորգորալը, բռնությունը, դրանք թույլության նշան է։ Ինձ հայտնի չի քաղաքականության մեջ, պատմության մեջ, որևէ լուրջ քաղաքական գործիչ կամքին, որը առավելի ձերերում զբաղված է դաջարդության շարանելով կամ ճողջղալով։ Այդ չեմ ասում գործադիրի ղեկավար։ Մարդ, որը 3 տարի ղեկավարել է Հայաստանը, ճակատավոր ղեկավարել է։ Ու խոստանում է ապագա, ապագայից ոչ մի բան չի խոսում, միայն աչքով ճշտում։ Դա խոսում է նրա անհավասարակշիռ ճգնաժամանակ միջավայրի մասին։ Մարդը խոսում է ներերություն ինչ-որ շինելուց։ Բայց սա դեռ տկող է սրել, Ալիևի տվեցի մեր հայրիկի 75%-ը։ Շուշին հատուկը տվողը, 5000 տվողը, խոսում է շինելուց։ Դու ոչ շինելու հետ կապում ես, ոչ կառուցելու։ Դու քանդելու հետ կապում ես, տարու հետ կապում ես։ Մարդը զերեք տարվա մեջ, եւ ես ամիսների ընթացքում 44 օրվա մեջ չհամարձակվեց Ադրբեջանի սուլթանին միտքը դու խոսք ասել։ Այսօր Արցախը ազատագրած Արցախի հերոսներին տղամարդության չենին ժառանգներ։ Նապաստակ առուստերին չի կարա չենին ժառանգներ, այնք է։ Այդ լրջացի։ Ինչ վերաբերում է պատի ուրեմ դաշնքի կարոզարշավին։ Այո, ես հավիտ եմ պարոն Հարությունյանի հետ, մենք չեն մտնելու ազգական վիրավորանքի այդ պլինտուսից ներքև ոչ կարոզարշավին մեջ։ Մեր խնդիրն է բացել մեր հասարակության աչքերը, որ անկարողը քաղաքական իմպոտենցիայի վառ ներկայացուցիչը եւ հողատում չի կարող ներկայացնել, նա անկարող է ներկայացնել, արդյունավետորեն ներկայացնել Հայաստանին, Հայաստանի քաղաքացիներին, Հայաստանի Հանրապետությանը։ Մենք չի կարող մեր անկախությունն ապահովել։ Նա խոստացել է խաղաղություն, վերել է պատերազմ։ Խոստացել է սեր և հանրապետություն, բերել է սեր ու սպիտակի պայքարը։ Խոստացել է հաղթանակ, բերել է կապիտուլյացիա։ Խոստացել է ապագա, հոխորտում է վենդետաներով, ինչ վենդետաների մասին է խոսքերը։ Ինչ վերեշտության մասին է խոսքերը։ Վենդետարիցով ես դինա ադրբեջանցիների ու թուրքերի խոսքերը։ Ու ես ձեռքում շատ ակնհայտորեն անհասկանալի միջազգային կառույցների, դիտորդական առաքելությունների, դեսպանատների, այն մարդ իրավունքների ջատագովերի ջակերտավոր լռությունը։ Շատ կասկածելի լռությունը։ Մեր պատերազմած Հայաստանում ժողովրդավարություն պետք է երեշի։ Իս ժողովրդավարությունը ապնում ու ժողովրդավարությունը հայորյանքը դիատման համադրել է։ Եվ այդ իմաստով մենք պետք է անենք ամեն ինչ, որպեսի ույնականության սահմաններում,
որպեսի ծնցումներ չլինեն։ Սա դառնում է ծնցումների, սա դառնում է քաղաքացիական բախումների, սա բազի բախումների տանելուց, հասարակությունը սերուս կրկակի բաժանում, այն այլ բանի անընդունակ է ժողովուրդ, անընդունակ է։ Ես չեմ հասկանում, հայր ազգը սրա ինչ պատմությունն արել, որ սա ամբողջ իր գիտակցական կյանքում փորձում է շեշտությունների մտցել մեր քաղաքացիական մեջ, մեր ժողովրդի տարբեր ազգացիների մեջ։ Եվ այդ իմաստով ուզում եմ ասել, որ ով թվեր է այս կապիտուլանտին, գիտակցված կամ անգիտակից, մտածված կամ ոչ մտածված, քվեարկում է Հայաստանի ադրբեջանացման օգտին։ Հայաստանի ադրբեջանացում չի լինելու։ Այդքանից ուրեմն պատասխանեմ ձեր հարցին։ Այն պետական գործիչներին
ոչնան մի դեպ է պատիվում են դաշնում են։ Նրանց ոչ այդ ժողովրդի ինտելեկտուալ պոտենցիալ օգտագործելով աստիճանաբար վերականգնել Հայաստանի միջազգային իրավունքը։ Ինչ վերաբերում է ում հետ ենք անում, ոնց ենք անել, նա նշել, որ պատիվ ունեմ դաշնքի սկսեցիք, մենք առնչվում ենք ցույց տալիս, որ պատիվ ունեմ դաշնքի հիմնական ֆավորիտներից մեկը։ Եվ տարբեր երկրորդական հարցերով եւ մեր հանդիպումները եւ մարզերում եւ մայրաքաղաք Երևանում ցույց են տալիս, որ մենք առնչվում ենք դնում են ասեղոցի բանարաստայուշ։ Երկրորդը ցուցակի սկսեցիք, մեր քաղաքական թիմը չի համապատասխանում ցուցակով։ Մեր քաղաքական թիմը շատ ավելի մեծ է եւ անկախ նրանից մենք ցուցակում դերերը ունենք պատմության չէ, մենք բոլորս ցուցակում ենք։ Մենք բոլորս պատրաստ ենք ձեռներս կշտենք եւ ծառայենք Հայաստանի Հանրապետության։ Եվ այնինչ ծառայելու հիաց տարբերակը ազգային ժողովի պատգամավորի մանդատի չէ։ Եթե այդ հարցերը ասեմ, Ալիևի հետ հաղորդակցման ասացիք, որ այսօր Ալիևի հետ ինչպես հաղորդակցվել է դարձել։ Մենք չենք ասում, մենք կանոնում ենք։ Ինչու՞ է 2016 թվականը պատերազմը։ Ինչու՞ է 4 օր ադրբեջանը խնդրում ԱՀՀ-ի խաղացումը եւ զինադատարը։ Նա վերիշի ժողովուրդը, նա վերիշի մատերոսանը ասում է, հիմա մատերոսանը մարդու նորանացումը տարբերվում է միայն շահութեան։ Մեր բերեկի շահութեանը դար է 5 տարի անց է։ Սերս Սարգսյանի քաղաքական մարտավիճը այդ 4 օրվա ընթացքում այդ ո՞ւմ է խնդրել։ Ո՞ւմ է դիմել։ Երկու սպամերին կանչիտա ստացել սենց։ Հայաստանի պետությունն է սենց կհանդուրժի Ադրբեջանը։ Քայլ առ առաջին քայլ երկու քայլ երրորդ։ Դրանից հետո բոլոր աշխարհի հզորները եկեկան հանդիպեցին, Ադրբեջանը ծառայություն արեց։ Ադրբեջանի որևէ կապրիզ փաստաթուղթ չդարձավ ընդհակառակը։ Ալիևը բզի բռնեցին, դրեցին Վիեննայի Սանկտպետերբուրգում հայտարարություն ծրագրեր տվեցին, որը հայատմաստ հայտարարություն, որը հայկական օրակարգ է։ Նույն Ալիևը 2016 թվականի հոկտեմբերի 7-ին իր կառավարության միստում խեղճացած ասում է, որ հանդգների հետևում իրենից պահանջում են ճանաչել Արցախի անկախությունը։ Հələ տեսեք ուրի որտեղ է դասել։ Այսօր Ալիևը հայտարարում է, իր բարեկամքի շնորհիվ ունեն Երևանում ենք ապրում, որ մենք ունենք դեռ Հայաստանի Հանրապետություն։ Այսօր քայլում մտնում ենք Երևանի 50-ին։ Մեր իշխանության ժամանակ որևէ մեկը կարող էր մտածել, որ որիսից կապան դրանց կարող ենք դնել Երևանի կամ հաղորդակցություն ստանալ, որ եթե ձեզ Երևանի մեզ համարվեք, հա։ Հլի ինչի նոյեմբերի 9-ից հետո մենք ինչքան տարածք ենք տվել։ Նոյեմբերի 9-ից հետո։ Սա անկարող կապիտուլյան դա։ Նոյեմբերի 9-ին փաստաթուղթ տվածի բոլոր գերակշռված մարդիկ էին։ Ուրա դերին վերադարձը։ Ընտանիքի ադամներն ասացի շուբանի դիալի առաջը։ Ու խոսում ա դղամարտությունից։ Քանի գալ դերին վերադարձը։ Քանի դերիներին ավելացել են նոյեմբերի 9-ից հետո։ Քանի զորեր մանդի փորածը մեկ ունեն նոյեմբերի 9-ից հետո։ Իշխան կարածել են տվել, ասա Ղարաբաղում հետ ու գումեն տվել նոյեմբերի 9-ից հետո։ Ես ընկեր ունեմ։ Որը հաճույքի է գումելիցա, որը իր երկու դիակը դեկտեմբերի 10-ին գնաց է գերեզման ցայրը վերածել Երևանի քաղաք։ Այդ ասոցի մերնավերի դա, ու ես ուսումա դղամարտությունից պատգայան աշխատությունից։ Հաշինյանի իշխանությունը գաղավիժում է, նա փոքր հասկանա որ դեպի ցայրը համոզվելու կա։ Ներաճ չէ ոսի, դրա առավել չէ դիճակից։ Ուսի լավ նորմալ առհասարակ է հանդիպումներից։ Մարդը ես բրիկ իր ամտանի ժողովարը, ինչու է դես ոնքի հանգարվել, ինչու կա դիպավության կոչերը, ինձ կարող է պասել։ Հիմա որ պետության դեկավորը, գնում է հանդիպան, իրացրանքերը դեկրասում է կողբ է, նաչուցա կողբ է միրավորում աշում է, մենք մոլացել ենք Արցախի մասին, ինչու՞ ինչ է լինել Արցախի արցախալության ժամանակ։
Մեր ազգական ծրագրում շատ է ստարակ ներկայացված նաև Արցախի քնդրի լուսման ներդրամարը։ Մենք ձգտելու ենք անել այն, ինչը առաջարկել են մեր ծանցան իրավիճակը։ Արցախի քնդրը պետք է զբաղվի Եվ պետք է հասնել նրան, որ բանակցությունների միջոցով Արցախի օկուպացված տարածքներից դուրս գան ադրբեջանական օկուպանտներ։ Ես պարզ հարցրեցի,